Շատ ժամանակ մարդիկ հեշտ ճանապարհ են ման գալիս։ Օրինակ մի հատ բերեմ, որ ասում եմ, ծնողին պետք է հարգես, պատվես, ինքը քեզ մեծացրել է եւ այլ եւ այլ, դու էլ պատասխան պետք է տաս։ Մենք ասում են երեխան, որ դրան չի այդ կարգ կանոնին չի հետևում, ծնողները ասում են, հա, սենց չի, դու պետք է ծնողդ լսես, ինքն էլ մտածում է, ինչ անեմ, որ սենցից պրծնեմ, սենց ասած։ Մենք էլ տեսա, մի հատ լավ շուր բերեց, մի երկու տեղ էլ տարա, մի երկու պատառը լավ բան բերա, պրծանք։ Ասում են, չէ, մի հատ էլ բանա բերում, ասում են, էս էլ ու պրծն։ Այսինքն, այդպես չի, քանի կաս, քանի ծնողդ կա, դու պետք է այդ պարտքը վրա տա։ Այնպես չի, որ էս էլ ու պրծ։ Պրծ չկա, այսինքն վերջ չկա։ Այդ ծնողին հարգելու, պատվելու վերջ չկա։ Մինչև վերջենա, երբ որ ասենք ինք էս աշխարհից գնա, կամ մենք գնանք էս աշխարհից, եթե ծնողը շուտ գնա, ոչ մեկ չի կարող ասել հերթումնա, հերեք մեկ ասես, լավ էս գործերը, էս գործն ենք անում են, էս գործերը երբ կվերջանան։ Ասում է, լավ դասախոս ունենք, ասում էր, երբ հա մարդու գործերը վերջանում։ Հա, մեկ ասում է, երբ որ հարստանում ես, արդեն այն մյուս ուրիշ ձեր, ասում է, չէ, չէ, բա որն է, ընկեր դորոնց, շատ է դորոնցին գիտեն, չէ, ընկեր դորոնց, բա լավ, երբ հա վերջանում մարդու գործը, ասում է, երբ որ ոտերը չռը, չէ, աչքերը չռը, ոտերը փռում, այդ ժամանակ վերջանում է գործը, բերնում է նոր գործը, ոտում է, մինչը մարդ ես աշխարհ չտա, ես աշխարհ գործերը չի վերջանում։ Այդպես է ծնողին հարգելու, պատվելու ժամանակը չի վերջանա, մինչև որ կամ ծնողը գնա, երկար կյանք թող ունենա, կամ էլ եթե աստված թույլ տվեց, մենք շուտ գնանք, արդեն որտեղից գանք օգնենք, այդպես բան չկա։ Դրա համար հիմա շատերին աստվածապաշտության մեջ են ման գալիս, մեկ էլ ասում են, որն է ամենակարևորը, ամենակարևոր պատվիրանը, կամ իմ համար ամենակարևոր քայլը, որ ես անեմ ու վերջ, որ մի քանի բան ես ասում, ասում, չէ, չէ, ես ոչ այդքան ժամանակ ունեմ, ոչ էլ այդքան գլուխ ունեմ, որ հա, անթատ, ամեն տարի, ախպենց, դրա համար շատերի, գիտեք ինչ են անում, հեշտ ճանապարհ են մանգանում, ախպեն, մոմս վառում եմ, տարի մի անգամ մատա անում եմ, ու պրծ։ Իբր աստվածապաշտությունս հատուցեցի, աստվածածառայությունս կատարեցի, ասինքն, մարդիկ միշտ դես մտմենք էլ, որ եկել ենք, ես էլ իմ վրա էլ վերցնեմ, շատ ժամանակ դիտմամբ ինձ էլ եմ ասում, չգիտեմ, էլ ինձ կանարգեք, չէ կանարգի իմ սխալների համար, որ պատմեմ, էդի դու գիտեք, աստված ասում է, մի հատի, չէ, ատողը մարդասպանից է, ձեզ չեմ ատում, եթե ձեր սխալներ իմանում եմ։ Բայց դիտմամի մասին պատմեմ, որ մեկը չասի, միայն մենք ենք սխալվել, մենք ես եմ սխալվել, ընկերներս են սխալվել, մենք էլ, որ նոր ենք, նա որն է ամենակարևորը, որն է ամենաառաջինը, կատարենք ու հանգիստ ոնց ապրենք, կարծես աստվածապաշտությունը թողենք, աստվածապաշտությունը էսա, աստուն ծառայելը թողենք, մի քանի բան որն է, լավ, հավատամ, մկրտվեցի, էլ ինչ անեմ, որ կարծես թե հանգիստ ապրեմ։ Ճիշտն ասած, Աստծո խոսքի մեջ հանգստությունը, եթե չենք կատարում անհանգստենք, եթե ճանաչում ենք ասում, կատարելով մենք չենք հոգնում, ոչ էլ ձանձրանում ենք, որ ասենք, չէ, դադարենք, որ հանգիստ ապրենք, դադարեցիք անհանգստությունը գալիս մարդու վրա։ Ուրեմն շատ եմ լսել, շատ որ մարդկանց հետ խոսել եմ, ասում, չէ, չէ, ախպեր, այդքան բան ինձ պետք չի, մի քանի բան արա, ասա ես անեմ ու վերջը, ասեք, այդքան անեմ էլ ձեր նման ժամանակ չունեմ, ամեն օր, ամեն շաբաթ, ամեն ամիս, տարիներով այսքան հավերգի, մինչև երբ, մինչև երբ ես աստծուն պաշտեմ։ Դրա համար շատ ժամանակ քույր եղբայրներին
հարցնում լավ քան տարով ես որոշի հավատացել մնաս աստծուն պաշտես աստծու սիրես ճիշտ պատասխան են տալիս չնայած որտեղ գիտեն որ ժամանակավոր չէ սա ամբողջ կյանքի համար ավիցենցիան համար բայց չգիտեմ սրտանց են ասամ թե ուղղակի գիտեն ճիշտ պատասխան դրա համար են ասամ աստծո ձեր օրհնի ուրեմն ամենակարևոր, ամենա ոնց ասած առաջին շատ ժամանակ է ոչ թե միայն մարդիկ են հարցնում քարոզիշները կամ հավատացելն էլ այդպես պատասխանողին սխալ պատասխան այդպես հարցնողին սխալ պատասխան են տալիս կարծես թե բավարարեցին մեկ էլ մարդ հարցնում լավ ի՞նչ անեմ ամենակարևորը մեկ է տեսնես իբր թե ավետարանա քարոզը մեկը կամ վկայեմ ասում ամենակարևորը գիտես որն է հավատա Տեր Հիսուս Քրիստոսի մկրտի ու վերջ կփրկվես սանով կփրկվենք միայն փրկվել չի է փրկությունը պահելն է պետք Տեր ասաց ով մինչև վերջ համբերին նա կփրկվի այսինքն փրկությունը քոնն է արդեն ասենք շորը փրկության շորը հակել ես այդ շորը քոնը կմնա Եթե մինչև վերջ համբերես, չհամբերեցի, փրկության շորը կանես, ու փրկվաս։ Այդ էլ փրկության շորն էլ չի մաշում, ուրիշը կգա կհակնի։ Ոնց որ տերն ասում, քո պսակ ուրիշը չառնի։ Եթե դու քո պսակը այն կողմ ես շպրտում, այդ պսակը չի փչանում։ Այդ փչացող չի, անպայման մեկը պետք է գա, դա վերցնի իրան։ Դրա համար մի երկու հատված, երկու պատմություն եմ ուզում տիրոջ հետ կատարված ասեմ նաև Տեր առաքել պատմեց ուրեմն մեկը մոտեցավ հենց այդ հասկացողությամբ մոտեցավ տիրոջը եւ հարցրեց Ղուկասի 10:25-ից եմ կարդում ասում է եւ ահա մի օրինական վեր կացավ նրան փորձում էր ասելով վարդապետ ի՞նչ գործում որ հավիտենական կյանքը ժառանգեմ ուշացուն դարձեք Ինչ անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ, հարցը սա է։ Նա էլ ասես նրան, օրենքում ի՞նչ է գրված, ինչպես ես կարդում։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. Սիրիր քո Տեր Աստծուն քո բոլոր սրտից, քո բոլոր անձից, քո բոլոր զորությունից եւ քո բոլոր մտքից եւ քո ընկերին քո անձի պես։ Եվ նրան ասեց. Ուղիղ պատասխանեցի։ Այդ արա եւ կապրես։ Այսինքն Տերը չէր ասում օրենք կատարիքը փրկվես։ Տերը ուզում էր անուժ լինել է ցույց տա իրան, որ օրենքով լուսավորվի փրկչի կարիքը զգա։ Այսինք սխալ պատասխանես, սա կնայենք։ Ուրեմն երկու բան, առաջին մեծ եւ երկրորդ սրան նման։ Կատարին եւ կփրկվես։ Իրոք, եթե կարող ես կատարել, կատարի եւ կփրկվես։ Օրենքը Եթե կատարեցիր կփրկվես, բայց ապացուցով չէ մենք անուժ ենք, մենք ասում ենք օրենքը սուրբ է, իսկ մենք մարմնավոր ենք, մեղքի տակ ծախված։ Մարմնավոր, մեղքի տակ ծախված չի կարա սուրբ օրենքը փրկի, կատարի, բայց եթե կատարի, կփրկվի։ Բայց աստծո երկար ժամանակ տվեց, որ հազարամյակներ տվեց, որ մարդը համոզվի, չի կարող կատարել։ Դրա համար ասում է օրենքը դաստիարակ եղավ դեպի Քրիստոս, այսինքն ի՞նչ օրենք ասաց, ով մարդու չես կարա այս սուրբ պատվիրանները պահես, դարձի Քրիստոսին, որ քեզ փրկի։ Բայց օրենքը ի՞նչ լավ գործ արեց, ամբողջ աշխարհի պատմության մեջ, մարդկության պատմության մեջ ապացուցեց, օրենքը չէ լույս չկար, որ տեսնեիր, բայց օրենքը լուսավորեց, ի՞նչ տեսնես, որ դու մեղավոր ես, այն էլ ա մեղավոր, այն էլ ա մեղավոր, բոլորը մեղավոր են, բայց մեկ արդար, միայն մեկը օրենքը կատարեց, Հիսուս Քրիստոսը։ Այսինքն նա օրենքը կատարեց, նրա վրա մեղք չկար։ Եվ այդ պատճառով էր, որ նա արժանի եղավ սուրբ գար դառնալու, այսինքն որպես զոհ դառնալու, փրկության զոհ դառնալու։ Եթե նա օրենքը չպահեր, նրա վրա բից կլներ։ Եվ նա արժանի չէր լինի մեղքի թողության համար զոր լինի, որտեղ աստված ասել էր, այն զոհը, որ մեղքի թողության համար բերում է, պետք է
ամբից նանարատ լինի, թերություն չունենա։ Եվ օրենքի օգնությամբ մենք տեսանք, որ այդ մի անձ է եղել մարդկության պատմության մեջ, որ չի մեղանչել, հենց այդ անձն էլ եղավ զո և փրկիչ։ Ուրեմն ասում է, այո, այդ արա ուղի պատասխան, այդ արա և կապրեց։ Իսկ նա, որովհետև կամեն մեր իր անձը արդարացնել, Հիսուսին ասեց։ Եվ իմ ընկերնով է Հիսուսը պատասխանեց և ասեց։ Մի մարդ Երուսաղեմից իջնում էր Երիքով, և ավազակների ձեռք ընկավ, նրանք են մերկացին, նրան խոցոտեցին, նրան կիսամահ թողեցին, գնացին։ Եվ գիտեք, դիպվածով մեկն էր անցնում, մի քահանա չոքնեց, մի խեֆտացի չոքնեց, քահանան ով է տաճարի ծառայող, խեֆտացին օր է էլի օրենքի ծառայող, որ ժողովրդի մեջ արդարություն ու սրբություն ու սենց կարգ ու կանոն է սորցնում։ Իրանք սորցնում են, բայց իրանք չեն անում։ Չէ, որ օրենքը ասում է, սիրի քո ընկերին քո անձի պես։ Սրանք սովորեցնողներից են, քահանան ու խեֆտացին, բայց ինչի չկատարեցին օրենքը, թողեցին ու գնացին։ Եվ մի սամարեցի եկավ, պատահմամբ անցնում էր, սամարեցին ով էր, հրեաներ ասում էին, որ մեկին որ ուզում են ասում, պիղծի ասում են, սամարեցի ա, անգամ Տեր Հիսուսին էլ չէ ասում են, ճիշտ էլ ասում ենք, որ դու սամարեցի ես, որ ուզում են անպատվեն, ասում են, սամարեցի ես, յանի մեղավոր ես, բայց ինչ կատարվեց, ես սամարեցին, որը այս սուրբ կոչված մարդիկ պատվիրան չկատարեցին, այն մեղավոր կոչված պատվիրան կատարեցին, եկավ իր ընկերին, ընկեր չէ, ասիկեն դրա համար Տեր ասում է ամեն հանդիպողին քո ընկերն է, մարդիկ քո ընկերներն են, նես չի, որ օրինակ հորողբորս տղեն իմ ընկերն է, հարևանս իմ ընկերն է, իսկ մնացածը ոչ, ըստ Տիրոջ բոլորը քո ընկերներ են։ Եվ ցույց տվեց, չեմ ուզում պատմությունը կարդալ ամբողջովին, դու գիտեք այդ պատմությունը, օգնություն ցույց տվեց, տարավ հյուրանոց, սկզբնական օգնություն ցույց տվեց, ասում են ձեթ ու գինի քսեց վերքերին, և տարավ այդ հյուրանոցը, որտեղ որ կան խնամք տանեն, բժշկեին պահեին, տեղ տվեց, բժշկության հնարավորություն տվեց, հենց մի բան էլ ասեց, եթե ավել ծախսես, հյուրանոցի տիրոջը, հետ գալուց ես քեզ կվճարեմ։ Հիմա ասեց, ով էր այս վիրավորվածի ընկերը, ասի նա, որ նրան օգնություն ցույց տվեց։ Այդ ոնց էր, խեֆտացին չդարձավ ընկեր, քահանան չդարձավ ընկեր, այն մեղավոր կոչեցյալը դարձավ ընկերը։ Դրա համար Աստծո աչքին անունը չի, որ արդարացնում է մարդուն, քանա լինել, առաքյա լինել, հոյու լինել, կամ հավատացյալներ լինել, այլ նա, որ կատարում է, ասում է Պողոս առաքյան, ասում է, օրենքը լսողները չեն արդարները, այլ օրենքը կատարողները, բայց քանի որ օրենքը չկարողացան կատարել, դրա համար բոլոր մեղավորներ կոչվեցին, և Տիրոջ շնորհքով մենք Տիրոջ հաշվին արդարանում ենք, իհարկե դա բացատրված չեմ ուզում դրա մասին հիմա խոսեմ, խոսված է, և ինչ, ասես դու էլ գնա տենց արող, անցնենք ուրիշ մի հատվածի նորից, նման շատ, Մարկոսի նորից 10-րդ գլխի 17 խոսքից, ասում է, և այնտեղից ճանապարհ գնալիս մեկը վազելով եկավ, ծունը դրեց, նրան հարցում էր և ասում, բարի վարդապետ, ինչ գործեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ, այսինքն այն էլ տենց, չնայած մեկը փորձելով էր ասում, կեղծավոր էր, բայց սա անկեղծ ասեց, նույն հարցը, ինչ անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ, որ ասում է նորեկ է, տենց է մտացում, իմ նման ա մտացում էլ, կամ ձեր նման ա, որ գուցե, ձեզ անձվում ա կտենց մտա, իլավ ինչ անեմ ու կարծտը վերջ, ինձ ասեց կարևորը, որ նա կարևորը, ինչպես ասեցի, որ շատ հավատացաններն էլ իբր օգնում են մարդուն, խափում են, կարևոր է սա, հավատավոր Հիսուս Քրիստոս Աստծո որդին է սա, այն այնը, դրանով չվերջացավ աստվածապաշտությունը, ոչ էլ աստված ասի ամենակարևորը պահին, այն երկրորդականները թող, տերը չասեց,
ամենամեծ եւ առաջին պատվիրանը սա է։ Սիլիկոտեր ասում ամբողջ էությամբ, ասենք հերթականությամբ կրկնեց, սրտը հոգով մտքով զորությամբ, մնացածը հեջ, էս ա կարևոր չէ։ Դեր ասեց երկրորդն էլ կատարի, քո ընկերի սիլիկո անձին, էս այդ երկրորդի մեջ մտնում էր մարդու վերաբերվող, մարդու հետ վերաբերվելու ամեն օրենքները, մի գողացի, մի սպանի, մի շնացի, ծնողիդ պատվի, մի ցանկացի, սուտ մի խոսա, երկրորդի մեջ այդ պատվիրաններն էր ցենց ամփոփված։ Ասեմ դերա չասեց, այդ դրանք հեջ, կարևոր առաջինը պահես։ Ոստեր ասեց, առաջինն էլ պետք է պահես, երկրորդն էլ պետք է պահես։ Ճիշտ է, առաջինը ամենամեծն է, համ առաջինն է, համ ամենամեծն է, եւ երկրորդը սրա նման։ Դերը չի ասում, ամենակարևորը ճարի, այդ կնոպկեն ճարեցիր եւ դրանով բավարարվի։ Ամեն ինչն էլ իր հերթին պետք է կատարվի։ Դրա մեջ դեր ասում է Երանի նրան, որ ինչ անում ասում է երկնքի արքայությունը սովորած մարդը նման է մի դպրի, որ պետք եղած ժամանակ հին ու նոր նահանում։ Ասում ինքը չի ասում, նոր բան սովորեցի, այդ հները գցեմ։ Ամեն ինչ պետք է դու պահես, տավես, պահես, եկավ դրա ժամանակը, այդ պահես, այն անես, մյուսն անես, ներս չի, որ մեկը վերցնես, մյուսները թողես, կարևորը կարծես, կարևորը անեմ եւ ոչ կարևորը թողեմ, ոչ կարևորը, լավ, Սիլիկոտեր Աստծուն, բայց այմար դե այն երրորդական, երրորդական պետ չի, որ ասում խունին մի հայոյի, ոչինչ, հայոյի եմ, կարծես, կարևորը առաջինը պահում եմ, ասում փառք, գոյություն, շնորհակալություն, եւ այլ, մարդը ասում դես լավ, ուզում չեմ կարա, ես ասում լավ փառավոր եմ ասում, բայց մարդը ոնց է տեսնում, շատ անիրավ եմ վարում, ո՞ր ասում աստվածապաշտություն, երկրորդը խի, ինչի՞ ես պահում, հասնենք առաջ, կտերանք ինչ ա պատասխանում Տեր Հիսուս, այս մարդուն էլ ինչ գործը, որ ավելցնեն կյանքը ժառանգեմ, Հիսուսը նրան ասեց, ինչ ես ինձ բարի ասում, ոչ ով բարի չկա, բայց միայն Աստված։ Նախ մի հարց պատասխանեց, երկրորդին նոր ասում է, ինչ անի, որ հավիտենք կյանքը ժառանգի։ Շատ պարզ, Տեր ասում է, ինչու ես ինձ բարի ասում, ոչ ոք չկա բարի, բացի Աստծոց։ Մեկ էլ տեսնում ես, ոմանք վերցնում են այս հատվածից, իբր ուզում են Հիսուսին արդարացնել, բայց ավելի են մեղադրում, ասում է, Հիսուսը գորոշ չէր, նա քաղաքավարություն արեց, ասեց ինձ բարի մի ասա, բայց այդ բացատրությամբ սուտ գոյություն ունի, ոչ թե Հիսուս սուտ խոսած, հա, ասեց ես բարի չէ, միայն Աստված է բարի, ինչա քաղաքավարություն է անում, քաղաքավարության պատճառով խոսած սուտն էլ է սուտ, Հիսուսը սուտ չխոսած, ոչ թե քաղաքավարություն է անում, շատ ճիշտ էլ խոսած, ինչես ինձ բարի ասում, միայն Աստված է բարին, այսինքն միքս մեկնենք, դիոց ասաց, մեզ շատ սովորելու մեծ բաներ կա, որ սովորենք, այսինքն այս մարդը մոտեցել է տիրոջը, ինչպես դիմեց բարի վարդապետ, այսինքն ով, այսինքն ուսուցիչ, բարի ուսուցիչ, այսինքն էլի ով, սովորեցնող մարդ, կոչվում է ուսուցիչ, վարդապետ, բարի մարդ, որ սովորեցնում ես, ինչ գործում, որ ավիճական կյանքը ժառանգեմ, բայց Տեր ասում է, բարի մարդ չկա, միայն Աստված է բարի, ինչու, որտեղ Տերը ուներ միանչական բնություն էլ, նաև մարդ էր, մարդուս ծնվել, շատ ասում է, Ադամի նման, ժամանակի նման, չմեղանչական, բայց ինչու Մարիամից ծնվեց, Մարիամ միանչական կին էր, ճիշտ այն սուրբ էր պահել Աստծո, բայց մեղքի մարմին ուներ, ադամական էր, եւ ադամականից Հիսուս ծնվեց, Հիսուսը ցույց տվեց, որ այս բարի գործերը, որ տեսնում ես, իրոք բարի արժեր ասել, եթե ճիշտ խոսեր մարդը, ասինքն այն բարի գործերը, որ դու տեսնում ես եւ ինձ դրա պատճառով բարի ես ասում, սա մարդու գործը չի, մարդու շնորհքի չի, այլ Աստծո։ Գիտես մի մուսուլման մի օր վերցնում է, ասում է, տեսնեմ, որ մարգարեն է ավելի վեր, վերջում է մի ցուցակ անում, գրում է, օրինակ, Մուհամեդ, Մովսես,
David, Հիսուս, դե իրանք Հիսի մարգարե են անվանում, Իսա։ Հետո մյուսները վերևում է մի բանում անունների շարքնուրի շա վերևը, ասենք, մեղք, ով է մեղք գործը, արդարություն, հրաշտ և այլ և այլ։ Մենք է, որ նշում է մեղքերը, աստ գրքերի, աստ Ղուրանի էլ, աստ աստածաշնչի էլ։ Տեսնում է, որ բոլորի անունի դիմաց ինչ-որ մի բան կա։ Մովսեսը էս սխալու մեղքը գործեց, Դավիթը այն մեղքը գործեց, Նոյը էս բացական գործն արեց, այն մեկը էս արեց։ Այսինքն թեկուս դիտմամբ չէ, Նոյն էլ մի օր հարբեց, հիշում եք։ Չէր պատկերացնում, որ շատ խմիկը հարբի։ Այսինքն գինին ուժեղացել էր, արդեն կան հիման փոխվել էր, ինքը միշտ խմել էր, չէր։ Բայց դրանով ինչ է երևում, որ Նոյ ամենագետ չէր։ Իրավիճակը չէր զգում ամեն ինչի, չզգաց, որ կհարբի ու հարբեց։ Եվ մյուսները, Մուհամեդի դեմ մեղք է գրվում, բոլորի դեմ մեղք, մենակ Հիսուսի անվանդեմ էլ հրաշքները չեմ ասում, էլ ինքը դե տեսնում է, ամենաշատ հրաշքը Հիսուսն է արել, ամենաշատ արդարությունը Հիսուսի մոտ է, ուղի դատաստանները, բոլորը մեղք են գործում, միայն Հիսուսի անվանդեմ մեղք չկա։ Ասում հնարավոր չի, ուրեմն ճիշտ են ասում, որ ինքը Աստված Աստուծո որդին է։ Հնարավոր չի մի մարդ, որ անմեղ ապրի այս աշխարում։ Հիսուս իր անմեղությունով ցույց է տալիս, ինքը Աստվածային է։ Այս մարդը չպետք է ասել բարի մարդ, բարի վարդապետ, այլ ասել բարի Աստված։ Պետք է տեսնել Հիսուսի այդ բարությունը մարդկային չի։ Աստուծո, դրա համար Հիսուսը ինչ ուզեց ասի։ Այն որդինձի որպես բարի մարդ չկա։ Ես ա կասեմ Տերը ոնց իհարկե անմեղ էր, բայց իմ մեջ գործող Աստվածային հոգին է, որ ես հեղինակությունը ունես բարի բաներն անում է, ոչ թե մարմնի զորությունն է, բայց մարմնի համար էլ գրված է, նաև բոլոր ամբողջ կյանքում զսպեց, զավթեց իր մարմինը, որ մեղք չգործի։ Իհարկե մարմնով մեղք չէր գործել, բայց դա մարմնի շնորհքը չէր, որ բարի էր մնացել, Աստվածային շնորհքն է, որ բարի էր։ Դա համար ասում ամեն բանով փորձեց, բայց մնաց առանց մեղքի։ Հետո ինչ ասում, ասում դու սիրեցիր արդարությունը, ատեցիր անօրինությունը, ոմանք իբր Հիսուսին ուզում են մեծանեն, փառավորեն, սխալ վկայություն տան, դա էլ ասում, Տեր դրա համար լա պահանջել, եթե չզղջան, դրա համար լա պահանջել ու դատի։ Հիսուսը չի կարա մեղան չի, չեր կարա մեղան չեր, կամ ասում են, Աստված չի կարա մեղան չի, Աստված ոչ թե չի կարա մեղան չի, այլ Աստված չի ուզում մեղան չի, Հիսուսը ոչ թե չեր կարա մեղան չեր, այլ Հիսուսը ատել էր մեղքը, ընտրել էր արդարությունը, ինքը իր ընտրության պատճառով էր, որ չէր մեղանչում, ոչ թե չէր կարա, ռոբոտ էր էլի, լարել են, դրել են միայն արդարություն անի, հա՞։ Սխալ վկայություն է, դրա համար այստեղ Տերը ճիշտ է խոսում, որ բարի ոչ մի մարդ չկա, միայն Աստված, այսինքն այդ բարությունը այս մարմնի շնորհքը չի, այլ Աստծո շնորհքն է, Աստծո հոգու ազդեցությունն է, իմ ներսի Աստվածային հոգու գործնա, ոչ թե մարմնի, ասենք մի դաս է, որ մեզ տվեց։ Շարունակության մեջ Տերը ասում է, Հիսուսն էլ նրան ասեց, ինչպես ինձ բարի ասում, ոչ ոք բարի չկա, բայց միայն մեկը Աստված, ասում է, պատվիրանները գիտես, մի շնացիր, մի սպանիր, մի գողացիր, սուտ մի խոսա, մի զրկիր, քո հորը մորը պատվիր, ասինքն նույն հարցն էր, ինչ անը, որ հավիտության կյանքը ժառանգեմ։ Հիսուս այսքան չմարացրեց, բայց ասեց, առաջին և երկրորդ պատվիրանը կատարիր, բայց արդյոք կարա կատարի, ինչպես անկեղծ լինի, ասա չեմ կարա։
Ասման այդ պատասխանից ասեցին նրան, «Վարդապետ, այդ ամենը երեխայությունից պահել եմ»։ Ճիշտ ասել, ես չեմ հավատում։ Պարտադիր չի, որ Տեր ասեր, զուտ ես խոսում։ Երկը զուտ էր չի ասում, ոչ մեկ չի պահել։ Իսկ մարդը սխալ վկայություններ կամ կուրությունից էր կամ էլ զուտ էր խոսում։ Կամ չէր հասկանում ինչ է այս պատվիրանները, որն է պատվիրան կատարելը, կամ էլ զուտ էր խոսում։ Ասում է եվ Հիսուսը նրան մտիկ տվեց, նրան սիրեց, ոմանք ասում է, դե սիրեց Տերը, ուրեմն կատարել էր, Տերը կատարելու համար չի սիրում մարդուն, Տերը սիրեց աշխարհը, մենք դեռ մեղավոր էինք, ասում է, Աստծո իր որդին տվեց, սիրեց մարդուն, այո, Տերը բոլորին է սիրում, նրան էլ սիրեց, թեկուս նա Տիրոջը չհետևեց հետո, թեկուս չհետևեց, բայց Տերը չասեց, որտեղ ես քեզ սիրել եմ, արի քեզ փրկեմ, չէ, տեսեք ինչ ասում, այն մարդուն, որը սիրեց անգամ, ասում է, տառացի, մեզ էլ ասիրեց, քեզ էլ ասիրեց, այնպես սիրեց աշխարհ, որ իր միացին որդին տվեց, նրանց մեջ այս մարդը, նրանց մեջ են մենք, եվ Հիսուսը նրան մտիկ տվեց, նրան սիրեց և ասեց, մեկ բան պակաս է քեզ, գնա, ինչ որ ունես ծախիր և աղքատներին տուր, և գանց կունենաս երկնքում, և խաչդ առած եկ իմ հետևից, նա իր այս խոսքի համար դժվարացած գնաց տրտմած, որտեղ շատ ինչքերի Տեր էր, շատ ունեցվածքի Տեր էր, պատկերացնում եք, մանկությունից ես կատարել եմ, ասենք մանկությունից այդ կատարել ես, որը ընկերից սիրել եմ, որ ընկերից սիրել ես Տեր ասում, հիմա ես եմ պատվին, գնա ծախիտ ուր աղքատներին, հել է բոլորին չէ, հարուսներին չէ, աղքատներին, բայն չի չես կատարում, չէ, ինչու չես կատարում, ես եմ ասում, ու ասում է խաչ դվերցած իմ հետևից արի, դժվարություն դվերցած իմ հետևից արի, նա չլսեց, Տերը դիտմամբ կամաց, կամաց, փակագծերը բացեց, ոնց որ Նիկոդեմոս հետ էր խոսում, սկզբից ասի, ով վերստին չծվի, ասում արքացուն չի տեսնի, հետո որ մի ինք հարց տվեց, մի քիչ փակագծերը բացեց, ով հոգուց և ջրից չծվի, ասում արքացուն չի տեսնի, նորից հարց, միթե կարող է մեկ էս կոմենկում, մեկ էլ Հիսուսս արդեն բացած, Աստված այնպես իրեց աշխարհը էս, էն, գնաց մի ամբողջ համարյա գլուխ, բացատրեց, որ հավատալն ինչ է նշանակում, ընդունելն ինչ է նշանակում և վերստությունը ինչպես է կատարվում, իսկ ոմանք վերցում է մի հատված ու անջատում են ամբողջ տեքստից ու համ իրանց են խափում, համ էլ իրանց լսողներին, և երբ որ տրտմանց գնաց, ասում է Հիսուսը շուրջը նայելով իր աշակերտներին ասեց, ինչքան դժվար է հարստություն ունեցողներին Աստծո արքայությունը մտնեն, ասենք չասես, որ ես իրան շատ սիրեցի, չէ, ինչ ասում, Հիսուսը սիրեց նրան, չասես, քանի որ իրան սիրեցի, ոչինչ, թող մտնի արքայություն, չէ, չի մտնի, այս մարդն էլ չի մտնի արքայություն, թեկուզ սիրեցի իրան, զարմացան աշակերտները, հարստություն ունեցողները մտնեն Աստծո արքայություն, զարմացան, շատ էր հարստություն ունեն, բայց Հիսուսը իհարկե հարցերն չի, որ հենց մեկի մոտ հարստություն կա կորավ, Հիսուսը հետո մեկնում է, ինչի համար, և աշակերտները զարմանում էին նրա խոսքերի վրա, բայց Հիսուսը դարձալ պատասխանեց և ասեց նրանց, որչակն էր, որքան դժվար է, որ հարստության վրա հուսացողները Աստծո արքայություն մտնեն, հասկանալի է, հարստության վրա հուսացողները արքայություն մտնեն, Աստծո արքայություն մտնեն, ասենք գուցե մեկը հարստություն ունի, բայց ինքը չի, հույս չի դրել իր հարստությանը, բայց այս երիտասարդ լիներ միտեղ ասում է մի ուրիշ մարդ կամ հերու տղային իրար հետ գուցե մի անգամ են երիտասարդներ ներկայացնում, մի անգամ են միսին տարբեր ավետարանում, ով ու մտեսել է իրան է ներկայացնել, բայց սա է հարցը, լավ, դու ասում ես պատվիրանը պահել եմ, այդ որ պատվիրաններ քո համար թանկ,
հարստությունից ավելի թանկ կամ էժան որդու հարստության պատճառով իշքերիդ պատճառով պատվիրանները դրիր մի կողմ գնացիր ասինքն լավ պետք չի ձեր արքայությունը հավիճնական կյանքը չէ՞ որ հարց է դեր ի՞նչ անեմ մտնեմ հավիճնական կյանք վստահում եմ որ Հիսուս ճիշտ պատասխան կտա ուրա քո վստահությունը Լուրջ հարց էր տվել, ինչ անեմ գործեմ, կամ ինչ անեմ, որ հավիճնական կյանքը ժառանգեմ։ Հալա ինչ եղավ քեզ, ինչ քերիդ համար ասի, լավ պետք չի ինձ հավիճնական կյանքը ու գնացիր։ Սա սիրող էր։ Բայց դեռ չի ասել, լավ, ոչ այս մեկին էլ չորլի խոդով թրկեն։ Ասկեն ոչ օրենքով, ոչ օրինական ճանապարհով։ Չէ, դեր ասես դժվար կը մտնի Աստծո արքայությունը, նրանք ովքեր հարստության վրա են հուսացած, շատ հարուստներ կան նաև, որ Աստծուն են հուսացած, Դավիթի նման հարուստ, որ 100 տոնաներով, 1000 տոնաներով ոսկի հավաքեց տվեց Սողոմոնին, որ տաճարը շինի, բայց ինչ ասեց, դեր էս իմը չի, քեզնից առել են, քեզ ենք տալիս. Եվ ավելի հեշտ է, որ ուխտը ասեղի ծակով անցնի, քան թե հարուստն Աստու արքայություն մտնի։ Եվ առաքյալները առավել եւ զարմանում էին։ Ասում են, ապա ով կարող է փրկվել։ Մարդիկ մտածում են, որ հաջողությունը հարուստներինն է։ Զարմացան, այ քեզի բան, այդ հարստությունը իրեն չի կարող կյանքի համար օգնել։ Հավիճական կյանք մտնել։ Իհարկե շարունակություն չեմ ասում Տեր իրաց ինչ ասեց, էլ ով կարող է փրկվել, Տեր ասեց, մարդկանց կողմից սա անկարելի է, բայց Աստծո կողմից ամեն բան կարելի է, ասենք Աստծո ամեն բան կարող անի, մարդկանց կողմից անկարելի է, ասինքն ինչ, այն երիտասարդը որ ասում է, արել եմ, կարծես թե ամեն ինչ արել եմ, որ կյանք ունենամ, բայց ինքը չի, դրա համար ասում կամ անկեղծ չէր, կամ սուտ էր խոսում, կամ էլ կույր էր, էլի, անկեղծ էր, բայց կույր չէր տեսնում, ոչ մի մարդ չկա, որ կարողանա իր գործերով կյանքը ժառանգել, մարդկանց կողմից անկարելի է Տեր Աստված, դու ինչպես ես ասում, որ ամեն ինչ արել եմ, մարդկանց կողմից անհնար է, անկարելի ասենք անհնար է, Որ մարդը իր գործերը անելով հավիճական կյանք ժառանգի կամ արդար կոչվի բայց Աստծո կոմանը ամեն բան կարելի ասել Աստծո դու նվիրվի Աստծուն եւ Աստծո քեզ կօրհնի ինչ որ պետք է կանի մինչեւ որ քեզ արքայություն հասնի հավիճական կյանք տա քեզ միայն Աստծո ձեռով կարելի է հնարավոր է ուրիշ ոչ մի հնարավորություն չկա ոչ մի հնարավորություն ինչ որ Դες չի որ այս կարևոր է, այնի կարևոր չի։ Տիրոջ մոտ ամեն պատվիրանն է գին ունի, արժեք ունի։ Այնպես չի որ մենք մի բան ճարեցինք կնոպկեր, ոնց որ մեկ ասում է, չարություն են անում, ասում ես հավատում եմ, ես խոսքը կրկնում են, որ Սուրբ Գրքում գրած է, ով որ հավատում է Հիսուսը Քրիստոսն է եւ Աստծո որդին է, կփրկվի։ Այո, փրկությունը, ասում մեղքերի թողությունը ստացավ։ Բայց շարունակություն կա, փրկվեց, բայց դեր ինք ասում է, այդ փրկությունը պետք է պահես մինչև վերջ, պսակդ պահես մինչև վերջ, կատարելության գաս, եթե փրկվես, լավ, Իսրայելցին փրկվեց Եգիպտոսից, բայց պահին դար չեր ուզում ասում, լսել ասում է, հետ դառնանք Իսրայել, բան, Եգիպտոս, հա գնաց, թեկուս փրկված էր, բայց որ գնար փրկությունը կորցրեց, Նորից կդառնար հպատակ, կդառնար ծառա, հենց ծառա, որ ասում մեղքը ձեզ չտիրի, Տերը ազատել է քեզ մեղքից, մեղքի պատշից և մեղքի իշխանությունից, գիտեք, դրա մասին խոսենք, որ մեղքը ձեր վրա իշխանություն չունի, բայց եթե սկսես մեղք գործել, ասում Տեր ինք ասեց, որ մարդիկ ասում, մենք ազատ ենք, Հիսուս Աստծո որ մեղքը գործ մեղքի ծառա է։ Նույնը Պողոս ասեց, եթե ազատվեցիք,
այն ազատությունը, որ Քրիստոսումն է, բայց նայի որ նորից մեղքից առաջ դառնաք։ Փրկությունն է չի, որ մի անգամ ստացար ու վերջ էլ ինչ ուզես անես, փրկված եմ, այդպես բան չկա։ Գնացիր, մահվան վրա էի, պետք է մահանայր, մի լավ բժիշկ հանդիպես, քեզ փրկեց, առողջացրեց, դրեց, որ չի նշանակում, էլ ինչ անեմ, ինձ մահ չկա, այդպես բան կա, չի ասող, լսել եք այդպես ասող, թե չէ։ Որ խոսում եմ, ինձ շատ ահել է, դրա համար վկա եք, եւ շատ բաներ կլսեք։ Ասում եմ, ախպեր, ես էլ մահ չունեմ։ Ասում եմ, ինչի՞։ Մի հատ այսպես փորձանք, հելավ Աստված ուզի փրկեց։ Ինչ ի՞նչ փորձանք էր։ Ձորից ընկել ենք, ով գալում էր, չէր հավատում, որ ստեղ այս ավտոյից կենդանի մարդ դուրս կգա, բայց որ ինձ տեսա մի հատ քերծվածք էլ չկար, ասում էլ քեզի մահ չկա։ Կարծես մի անգամ որ փրկվավ, էլ չի մեռնելու։ Հիմա հոգևոր մարդիկ են տենց անում, քանի որ մի անգամ փրկվան, մեղք է թողություն ստացան, փրկվեցին, արդեն ասում եմ մահ չունենք, ոչ չունես, հլը գնա մեղան չի տենա, որ դես է թալում, հլը մեղան չի տես ուր ես գնալու, տեսնենք մահ ունես թե չունես, դրա համար ասում եմ մեղքի ծառա մի դարձեք, ազատվել եք այս սուրբ ազատությունով, Քրիստոսով եղած ազատությունով, դարձել մի դարձեք դեպի մեղքը, տեսնել ասում եմ ազատել, ասում եմ, բայց ով մեղքա գործում, մեղքի ծառա է, Աստծո ծառա չի։ Այսօր գիտեք, աշխարհում խապեն են ժողովրդին, կարևորը սորցրել են, կարծես ճակատով, կարևորը սորցրել են, մնացածը հեչ, կարևորը մի քանի բան են անգիր արել դրե բերանները, ասա ես ես եմ, ես եմ, ես եմ, ես եմ, ես եմ դավանի, հետո որ գիտես ինչ են անում իրանք, ու զարմանում ես նաս խելքի վրա, մեկ-մեկ ասպես հլը սպասի բացատրեմ, սենք հասկանան, ես ստիս դուրս կան, նվիրեն ասում կորուս չէ տան, տերմես որ ասում, կարևորը գիտեն, հավատա սենց, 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 ու վերջ մեկ փրկված ենք, ու դավանի ասա, կորուս չունեմ, կորուս չունեմ, ետից գնա սատանա, մատանա, այսյան, այնան, թե, ինգեն չի գիտի, որ ասում է, ետից գնա սատանա, ուր այդում, խաբար էլ չեն, ենք համար անգիր բարեր են սովորը, հենց որ ուզում ես ասես, ախր տերը ասում է, չէ, մեղքի մեջ բռնված է այդ մարդը, ասում ես, լավ, որ ասեն են, կարևորը հավատաս, որ Հիսուսն է Քրիստոսը Աստծո որդին, ու հավատում ես, որ մեղքի է թողությունը տվել, վերջ, կամ նման մի երկու խոսքել, շատ կարևոր այդ խոսքեր իհարկե, բայց դրանով չի վերջ, պրծ, էտելու պրծ, մեկ էլ, որ ուզում ես մեղքը ասես, ասում նայի, լավ, հավատում ես, լավ ես անում, շատ լավ ես անում, ասում Հակոբոս ասում դևերն են նավատում ու սարսափում են, դևը շատ լավ գիտի դևերը, որ Հիսուս ուղա, կենդանի ասում որդին է, Քրիստոսն է, աշխարհի փրկիչն է, փրկություն չունեն, քո հավատքը դևերն էլ ունեն, ու քո նման մեղքի կյանք են ապրում, ասում լավ, որ դու այս բանը արեցիր, օրինակ, այս մեղքը, դենն ասում իրանց հետ խոսում եմ, մի հոգի չի լինի, շատ, դենն ասում ոչ մի ձևի սուտասան, վախկոտները, շնացողները, պորլիկները, գողերը, այս ինչերը, ինչերը Աստծո արքայություն չեն մտնի, ասում մերժում եմ, մերժում եմ, չեմ ընդունում, յանի որ ընձի ընդունել, որ դեսնե երկինք չեն եթա, ուրեմն, որ հանկարծ լսեր, ինքը մեղքի մեջ է, չեր գնա, բայց հիմա ասում մերժում եմ, մերժում եմ, մերժում եմ, ընդիկ ինչ ես մերժում, են գրվածքն ես մերժում, հետի Աստված է իրա բերանով ասել, դու Աստուն ես մերժում, այդ որ Աստուն մերժեցիր, դուք եթաս Աստու արքայություն, իրանք գիտեն թե դավանում են, որ ես կորուս չունեմ, ու էլ կորուս չեն ունեն, մեղքին էլ ասում ես ակ ես կտանեմ, դու կտենաս, որ ես եթարում, հա դու քո բերանով մերժի, բերանով չպիտի մերժես, է կյանքով մերժես, քո ապրելա ձևով մերժես, քո կյանքով ապացես, որ Աստու խոսքը ընդունենես, ոչ թե բերանով, դե դա սատանեն ու դևերը ելնեն, այդ ուսմուք իրանցն էլի, ասեն, այ խեղճ մարդիկ, թե դուք լսելով գիտեք Հիսուս Աստծո որդին է, մենք մեր աչքերով ենք տեսել, խաշնել ենք տեսել, հարություն ենք տեսել, ամեն ինչ տեսել ենք, մենք ձեզից լավ հավատացան ենք, կփրկվեն, բայց կյանքն ուրա,
այսօր դեռ դիվական հավատացյալներ կան։ Միայն բերանով են ասում։ Հավատում ենք, գործ չկա հավատքի։ Հավատքի կյանք չկա, արդար կյանք չկա։ Մեղք, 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 ատելություն, կրի, վեճ, սուտ, ագահություն, հարստությանը հուսալ, այսքան զուրա գրված։ Տերը ձեզ պահին։ Ուրեմն հաշվարկ անենք, այնքան երջանիկ եք, շատ ժամանակ հայերենին ասում են, այնքան բախտավոր եք, այդ բախտավորը հայկական բառ չի, իհարկե, թարգմանաբար նշանակում է երջանիկ։ Այնքան երջանիկ եք, որ այսօր կարողանում եք լսեք, քանի դեռ այս աշխարհում եք։ Հիմա որ դժոխքի մարդկանց հարցնես, գիտես ինչ են ասում, երանի նրանց, որ դեռ հնարություն ունեն լսելու, կատարելու։ Դերը ձեզ օրհնի պահի։